Հեքիաթ ճուտիկի մասին, որը չէր սիրում լվացվել։ Ճուտիկ չիպիկը չէր սիրում լվացվել։ Բացի այդ, փոքրիկը լվացվելը համարում էր ժամանակի կորուստ։ Բայց մայրիկը միշտ բարկանում էր ճուտիկի վրա։ Չիպիկ, դու այնքան կեղտոտ ես, որ քո փափուկ դեղին փետուրները չեն երևում։ Իսկ դրանք այնքան գեղեցիկ են։ Մի անգամ չիպիկի ընկերները՝ Բադիկ կրյակն ու Խոզուկ խրյուն, որոշեցին ճուտիկի հետ կատակ անել։ Հենց ճուտիկը փողոց դուրս եկավ ու բարևեց ընկերներին, նրանք ձև արեցին, թե չեն ճանաչում ճուտիկին։ Բարի լույս, կրյակ, ասաց չիպիկը։ Բարի լույս, իսկ դու ո՞վ ես, հարցրեց Բադիկը։ Բարի լույս, խրյու, շուռ եկավ ճուտիկը մյուս ընկերոջ կողմը։ Բարև, բայց դու ո՞վ ես, ես քեզ չեմ ճանաչում, խռխռաց խոզուկն ու շուռ եկավ։ Ճուտիկն այնքան վրդովվեց, որ չնկատեց մեծ ջրափոսն ու ընկավ մեջը։ Ու հենց ջրափոսի մեջ էլ ակամա լվացվեց, մաքրվեց։ Վայ, դու այլևս անճոռնի չես, բացականչեց խրյուն։ Այս որտե՞ղ էիր, հարցրեց կրյակը։ Բայց ես հենց նոր ձեզ բարևեցի։ Ինչ է, ինձ չճանաչեցի՞ք։ Չիպիկը շփոթված նայեց ընկերներին։ Բայց դու այնքան անճոռնի էիր, գլխով արեց Բադիկը։ Ահա որ, ահա որ կեղտոտ, խռխռաց խոզուկը։ Բայց հիմա դու այնքան գեղեցիկ ես, կրյա, ու այնքան քնքուշ, փափուկ, դեղին խրյու։ Այ, եթե միշտ լվացվես, մենք քեզ միշտ կճանաչենք, կրյա։ Ու երբեք, երբեք ուրիշի հետ չենք շփոթի, խրյու։ Այդ ժամանակ չիպիկը նայեց ջրափոսի մեջ իր արտացոլանքին։ Եվ իրոք, նա այնքան փափլիկ ու գեղեցիկ էր։ Երևի այսուհետև ես ամեն օր առավոտյան կլվացվեմ, բացականչեց նա։ Ես չեմ ուզում, որ իմ ընկերներն ինձ չճանաչեն։ Բացի այդ, մայրիկն էլ գոհ կմնա։